Merci. Շատ մերսի։ Ինձ մոտ հիմա այնպեսի տարիք է, որ մեկ-մեկ, տենց ոնց ասեմ, Mandel, Stevie Wonder, սկսում եմ մտածել ամուսնանալու և երեխա ունենալու մասին, բայց ես իմ մեջ մի բան եմ որոշել, ես մինչև ծխելը չթարգեմ, երեխա մտածում չունենամ, էլի, որ առողջ լինի ամեն ինչ։ Բայց մի բան ասեմ, ծխող մարդիկ մի շարք առավելություններ ունեն չծխողների նկատմամբ, բացի առողջությունից լրիվ առավելություն է։ Հիմա ձեզ օրինակներ բերեմ, տեսեք, ուրեմն ծխող մարդը նախ համ կարող է ծխել, համ կարող է չծխել, չծխողը մենակ կարող չծխի։ Կամ մի անգամ սրճարանում նստած եմ, երկու տղա են նստած, մեկը ծխողների սրահում, մյուսը չծխողների սրահում, այ մարդ երկուսն են նույն հունական սալատն են ուտում, բայց ես չծխողին ոնց որ համով չեն ուտում։ Ուրեմն ծխողը չի ուտում, սպանում է, ասես եմում է, գիտես աուտոլա, որ իսկ նա ծխի նստացնի է ցավ, էլի, ուրիշ տրամադրվածություն է, էլի, կամ ասենք Արամ Խաչատրյանի արձանում, որ չգիտեմ, մի հատ տղա ասենք իր ընկերուն ասպասում, այ մարդ դեմ աղջիկա, մի 10 րոպե ուշանում է, այն չծխողը ներվայն զանգում է, արա սպան է, հանգստացեղ այդ ծխողները ոնց են, հա Գագ ջան, հա, թեթև էլ ունեցում, ուրիշ ձև անցնում ամեն ինչ, կամ ուրիշ օրինակ բերեմ, ասենք համերգների ժամանակ, հիմա բջային հեռախոսները շատացել են, բայց այն հին ժամանակներում համերգների ժամանակ այդ ուրախ մթնոլորտը մենակ ծխողներն էին ստեղծում, չէ՞ որ են, գիտեք, չէ՞ են Անդրեի երգը, չէ՞ ծխողները չունեն զաշկալքով, չի գիտի ինչ անի, հասկանում եք, կամ ասեն գնում ես ինչու միտեղ երեկո է, էլի տնչոր տանը քեֆը ասում խոսում եք, որ չունես սիգարետ, ես բաժակը ձերը դեյները գնաց հիմա, որ սիգարետ, հա, մեկ է միատ ծանոթ եստելում, յա, պրիվետ, կամ ասենք են 15-16 տարեկանով, որ են բազարանելու տարիքնա, չէ, հեմ որ բազարստում ես ես պիտերան, հորը սարև մորդելու էի դրան, առանց էդ խուլեպի, չի լում առանց դրան, կամ ասենք մի հատ հարց տամ, էլի, օրինակ ես չեմ հասկանում, չծխող մարդիկ սեռական ակտից հետո ի՞նչ են անում, հետո ենք պրծավ ու դե բարի գիշեր։ Այ ախպեր, մի հատ ծխեք, մի հատ քննարկեք, մի հատ գուցե վերս սկսեք, ոչ թե ծխես կարող ասես, դե վատ չէ, բան չգիտեմ, էլի, չնայած պետք է անենց անես, որ ոչ թե մենակ դու հետո ծխես, որ շենքը ձեր հետ դու զգա, անես ի՞նչ արին մարդու կնիք սրանքալա, տես պիտի լինի, էլի, ինձ տատանը։ Չէ, բայց չնայած այս բոլոր առավելություններին, որ կան անշուշտ, ամեն դեպքում ես մտածում եմ, ինչև ծխելը չթարգեմ, ճիշտ է, երեխայի մասին դեռ չմտածել, հետո ընդհանրապես երեխայի թեմայի, որ մտածում ես, չգիտես, ասենք այդ դաստիարակությունը ոնց պետք է անես, ասենք ջղայնանաս թե չէ, կամ ջղայնանալուց կարելի է երեխային խփել թե ոչ, այս վերջերս մի ծանոթ աղջիկ հետ խոսում է, երկու երեխա ունի, երրորդին ա սպասում, ինձ ասաց, Հայկ, երեխաներին երբեք չի կարելի խփել, երբ ջղայնացած ես, ասում բա երբ խփես, երբ, ասենք չէ, սաղ նորմալ է, երեխեն նստած Թոմի Ջերրիան, համ գայցես ռախ պապայի չի համար, դուշակի բալես, դուշակի Եվ խպես։ Ու այդ նույն աղջիկ ասում է, դե երկու երեխանի երրորդն է ծնդաբերել, ասում է, այս անգամ որոշել եմ ծնդաբերեմ ջրի մեջ, լողավազանում, ասում ինչի, ասում է, դե որ երեխան ծնվելուց հոգեբանական տրավմա չապրի, աղջի ասում եմ, երեխեն կարող է չապրի, բայց այդ բասենում լողացողը հաստատ ծանր է տանելու, պատկերացրեք, լեղապատար կլինի, բայց ջղայնանալու հետ կապված մի բան եմ նկատել, իմ, ես տարբեր պապաներ եմ տեսել ջղայնանալուց, միշտ ծիծաղելի են դառնում ջղայնությունը, փոքր ժամանակ, սա իրական դեպք է, մենք մեր բակում ընկերներով փոքր ենք, բարձրանում ենք գարաժի վրա, գարաժի կտուրներից նայում ենք առաջին հարկում ապրող Ժորա Ձյաձյան, ոնց է բարկանում իր երկու երեխաների, Արմենչիկի ու Քրոջ վրա, ու որ իրանք առաջին հարկում էին, այդ գարաժից մի հատ այնպես հիանալի տեսարան էր բացվում, այ մարդը Ժորա Ձյան, որ ջղայնանում էր, շատ պապաների նման, գիտեք ոնց են, որ բարկացած է, զայրութը շատ է, էմոցիան կա, ազդեցությունը մեծ, բայց այդ բռնկման պահին տեքստը զրո։ Արմենչիկ, լսեք, ես ինչ եմ ասում, ուրեմ ոչ, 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 ուրեմ որ ես, որ ով ասեմ, որ ով, մի խոս, մի ռատը, մի ռատը, ես, մի ռատը, մի ռատը, մի, ես հիմա կեզ կասեմ դու ինչ, նախ, ուրեմ մի հարկի չի, նախ մի հարկ, ես գիտեմ, որ մենք առաջին հարկում ենք ապրում, դու քո մեջ, դու քո մեջ, մի հարկ իջի Արմենչիկ, հա, որտև արդեն դու քուրդ, ես որ ասում եմ, ես մի խոս, մերը դուր արա, մերը դուր արա, մերը դուր արա, մեկ էլ
Ստեղ մեկ էլ մաման է գալիս, մաման գալիս է բանից խաբրջում, ժորա, ի՞նչ է, ի՞նչ ես երեխաների վրա բակա։ Բլա, դա դու ես մի հարկի չի։ Ես գիտեմ, որ առաջին հարկում ենք դու քո մեջ, դու քո մեջ մի հարկի չի։ Որտե՞ղ դու մտածում ես, որ ես օրը գիշեր պիտի աշխատեմ, որ ես սկյուռիկներին, որ ի՞նչ սկյուռիկ օրս։ Այս սկյուռիկներ, ես պինգվին չեմ, ես պինգվին չեմ, ուստի բոլորը դատ մի հարկի չեք ձեր մեջ։ Որտե՞ղ հասկացա՞ք։ Մի անգամ Ժորազյան տեսան, այնքան էր ճղայնացել, արդեն չէր հասկանում ինչա, ասես կարեսիցան։ Խելոք մլաց է գալա։ Հələ դերներս կա, Արմենչի գալիս է։ Հիմա վազում այս Արմենչիկի հետևից։ Ուրեմն 40 տարեկան է, այժմ չի կարա այդպես դուխով վազի, որտեղ կարող է, ասենք, անսպասելի վայրեջք լինի, սենց է վազում, որ հագած։ Արմենչիկ այստե։ Արմենչիկ այստե ասում եմ։ Վազում է, այստե ասում եմ, արա։ Գալիս է։ Ու վազը այդ պատտվեց եկա, ինք իրա թափած ջուր տեսավ, սենց այդ Արմենչիկ արիստա։ Ուրեմն դու ու քույրդ սա մաքրում եք, ու եթե հանկարծ չմաքրեք, գիտես ես ինչ կանեմ, ուստեղ սկսում են անհավանական երևակայական սպառնալիքների շարքով, դեն այնքան կատաղածը չի հասկանում, չի ասում նա։ Ուրեմն ես նա ինչ կանեմ, Արմենչիկ, քեզ ու քրոջդ կգցեմ մի հատ տուփի մեջ, հա-հա, մորդ հետ միասի, ու այդ տուփը կթափահարեմ, ու մենք դեռ կտեսնենք ինչ դուրս կգա այդ տուփի մեջ, հասկացել, որովհետև դուք արդեն քրոջդ հետ ձեր անցումները չափել եք, ձեր չափերը անցել եք։ Ինչ պիտի ասես պապային, որ քեզ խելոք չես պահում, ինչ պիտի ասես։ Միայն պետք է ընդունել, որ երեխան, որ համ լացում, համ ուզում է խոսա, ուզում Skype-ի մեջ են, էլի կտրտում է անցա, տես քա տարկա, չէ՞։ Կներես, որ ի՞նչ, կներես, չի գիտեմ, ու ի՞նչ կլինի, եթե քեզ խելոք չպահես, ինձ ու քուրիկին կգցես տուփ-տուփի մեջ, մամայի հետ, եթե տես մեծ տուփ գտնես, ու ձեզ կթափարես, ու մեզ կտեսնեք մեջից ինձ դուրս կգա։ Ուրեմն երեխաները մի հատ ընտիր լացելու ձև գիտեն, որ ընթացքում ստուգում են, շարունակեն լացել, թե չէ։ Ձեզ նստեն։ Ու մեկ է մեր աստմայի։ Բայց ես որ նայում էի, դա տեսնում էի, հետո ամբողջ տեսա, մտածում եմ, ամառ լավ, ես որ պապա լինեմ, այդքան չեմ ճղայնանա էլ իմ երեխայի վրա։ Նույնիսկ հիշում եմ, այդ ժամանակ չդիմացան, գնացինք, ասացինք, ախր Ժորա ձյաձյա, Արմենչիկի վրա այդքան մի ճղայնացի էլի, ի՞նչ գիտես, կարող է մի օր մեծանա, հայտնի երգիչ դառնա, վաստակավոր արտիստ տան։ Շնորհակալություն, աշխատեք քիչ ճղայնանալ, մերսի։